Pedrinho murricó, fiquei minha percató, na pia nos descolhou, na mata no gran mata, para matas por mata, do céu tá pra mata. Στο σχολείο να μαθαίνω γραμμάτα, γραμμάτα σπουδαμάτα, του Θεού τα πράγματα. Μπάρε βτζές, φρέντις νιώτη, φρέντις τέζι τη λιώνε. Φρέντ, μάτ, μάρου τσέτ, μάτ, σύρω εκράνο, μες μάτ, να σου κοιτή κοτέ, εσύ σου πέτσι, πέτσι, εσύ σύρωμ και εσύ. Και τι λιά, να είρ, ως να είρ, ως να είρ, ανούσικες, με αμένα αշխարհը քեզի դեսնիք ανούσικες. Ասանք, անան գերազգոտ հայացք մրե, ամեն աշխարը դեսն ինչ անուշի գերազգոտ մեկն ես թուն, ասանք ընգերուհի մնալ գգտնաս, ճիշտ կեզի պես երազգոտ, հմ? Վետուցինո մուլիկո, վեգե մունա պերպատո, նա պի ենոս տոսխոլա, նո մատենո գրամատա, բարև ձեզ, կան Ռամատաս բուդագմատա, դու զեուտա պրագմատա, ոտև երկերը կիսակ չեն թողում, երկը մինչ եվ ժպտի երկվի ուտապ կեզ, ոնց եք բոլորդ, բարև ձեզ, բարև ձեզ, հա, այսի, ես մեր զիրած եկեղեցին է, անուշիկ է, բա ինչ է, այդ սիրուն այդ սպիտակը նացույս դուր այդ այդ ապրես դու բա, տղանիս սիրունը, դովրի, դովրի, մի ռոպե արա էքրանը դուզը, մի հերի մշտ, մի ռոպե վայ, արա սպասի արա, մի ռոպե, մի ռոպե, այդ տղա մի ռոպե վայ, մի նեղացի արի, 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 Ու դու էլ ընդիմություն չես նեղանաս ծավը տանը, վրադին կյանքը մենչ է, ջիգեր, ջիգերիմ ու տենց են ասում հույները, ջիգերիմ ու, բարվ ձեզ, ոնց եք, ոնց չեք, շատ մերսի, նամակներ եք գրել, ասում եք, անխ, իչ ես լայվ էր անում, չի գիտեմ ինչ, հետո մատ կարերեք, ասում էր երեկվա լայվը տխուրը, չի գիտեմ ինչ, ես ինքս ապսալյուտնը հուսահատվել չունեմ, այս պրոցեսները բոլոր ազգերի պետականությունների կայացման գործ ընթացներում նորմալ են, այսինքն ժամանակ առ ժամանակ ժեղը իլի ժգավի նիշ է կները կարտահայտությանս համար, ինքը դարնում է ինչ-որ օրակարգ թելադրող, ինքը դարնում է ինչ-որ սենց գալիս է ինքն իրան ուզում է ինքն հաստատվի ու չի գիտեմ ինչ անի, ինչու սենց, նու էտը նարմալն է, իմ ամենամեծ խնդիրը նայ է, որ մենք կարողա, ոնց ասեմ, մենք քիչ ազգենք, մենք փոքր ազգենք, այս պրոցեսները, որ ես բավականին երկար տարիներ ուսումնասիրում եմ և երևի աստված մի բան իմացել է, որ այդ պրոցեսների ուսումնասիրման մասն է գետ եմ դարձել, որտև Իրաքի դեպքում, Սիրիայի դեպքում, նույնիսկ Ուկրաինայի դեպքում շատ սառնասրտորեն ամեն ինչի վերաբերում էի, շատ սառնասրտորեն ամեն ինչը հետազոտում էի, ու որոշակի օրինաչափությունների վերաբերյալ տեսնում էի, որ կա անգրագիտության որոշակի մակարդակ այդ հասարակություններում, բայց այդ հասարակությունները, այդ երկրները իրենք թիվ ունեն, իրենք կարողանում են գոյատևեն, իրենք կարողանում են իրենց ինչ-որ պահ թապտալ ոտքի կանգնել, նույն Իրաքը, որ չի կոտրվում ոչ մի կերպ, նույն Սիրիան, որ չի կոտրվում ոչ մի կերպ, դե Ուկրաինան էլ տեսանք, Ղրիմը, Դոնբասը, Լուգանսկը իրենց ասելիքը ասում են, ու տենց ունդեղ ամեն ինչ դեռ արջևումը, ցավոք շրտի շատ բաներ են դեռ արջևում, մենք ես հլը տրեյլերներն ենք էլի նաև տարատեսակ, այս մեծ բախման, անգլոսաքսոն աշխարը իր աշխարակարգով, որը բախման մեջ է ուզում մտնել այդ Ռուսաստան, Չինաստան, Իրան, Հնդկաստան, այս երյակի հետ ու երյակ եմ ասում, ու քարյակն ու որովհետև սովորաբար Հնդկաստան եմ քիչ տենց դուրս եմ թողնում, փորձում եմ իր բալանսը, նեյտրալությունը պահպանել, և այդ արանքում բնականաբար աշխարհագրական դիրքով ավելի պայմանավորված ընկած Թուրքիան, որը իսկականից ջարդրտվող, այսպես անբարոյական կնոջ պես,
մեկ դեպի արևմուտք, մեկ դեպի արևելք, խաղադրույքներ ա դնում, անընդհատ մեկը մյուսի դեմ ա հանում, երկու մեծ տերությունների ու ինքն իր մասին Արցախյան պատերազմից հետո, ես այդ լայվերում շատ-շատ եմ նշել, ինքն իր մասին հիմա խոսում ա, ներկայանում ա որպես ինչ-որ տենց ոչ թե արդեն տարածաշրջանային խաղացող, այլ գլոբալ միջազգային պրոցեսների կառավարման, մի սենց բան էլ ինձ գլուխ գործոց մի աշխարհակաղակական ուժ, որտեվ ինքը այդպիսի նկրտումներ ունի, բայց ես ոնց ասեմ, պատճառներից մեկն էլ, որ այդքան շատ հաճախ լայվեր այլևս չեմ անում, այն որովհետև թիվ մեկ նպատակս նա էր, որ տեսնեիք նորա այդ թավշյա ապուշությունները, այդ զարազաները, ներկայացումը աշխարհակաղակական տարբեր էլիտար ուժերի կողմից ու բնականաբար մեր ազգային շահերի հետ հաշվի չի նստում և ընդհակառակ արևմուտքի դեպքում մեր շահերին դեմ է, հատկապես իրենց այս մուկն ու կատու խաղալը Թուրքիայի հետ, սանկցիաների չի ենթարկելը, Բրիտանիայի և ԱՄՆ-ի ճնշման տակ հայտնված Եվրոմիության այլ ավելի ավանդական երկրների կողմից ու մեր հանդեպ որոշակի դրական այսպես մոտեցումներ պատմական կապեր ունեցող երկրների կողմից, չնայած իրենց պրոհայկական քաղաքական կամքին, միևնույնը ՆԱՏՕ-ի շրջանակներում ճկվում են այդ անգլոսաքսոն կանոնին, որովհետև նրանք են հիմնական գումարտվողները և Ստոլտենբերգի դերը հենց դրանում է, որ ժամանակ առ ժամանակ նա դուրս է գալիս և հիշեցնում է «Кто платит, էլի, кто платит, тот и танцует»։ Ու միշտ նշում է, որ տեսեք, ոչ Եվրոմիութենական անդամ երկրներ, նկատի ունի ԱՄՆ Բրիտանիան և Թուրքիան, վճարում են ձեր անվտանգության համար, հարգելի Եվրոմիության երկրներ, վճարում են ձեր հանգստի համար, և միևնույն ժամանակ զինուժ են տրամադրում, սպառազինություն, այսպես ինչ-որ բարդ պրոցեսների մեջ են մտած, ու դուք չպետք ա իրան հակաճառեք, դուք չպետք ա սանկցիաների ենթարկեք Թուրքիան, դուք չպետք ա որևէ կերպ ձայն հանեք, ձայն բարձրացնեք այս պանթուրանիզմի նեոոսմանյան օրակարգի դեմ, որը իր բոլոր հատկանիշներով ֆաշիստական գաղափարախոսություն է, և ուղղակի որպես մեթոդաբանություն բացի ուժը, բացի կեղծիքը հենց իսլամի հանդեպ, ընդհանուր առմամբ իր հիմնական մեթոդը դա պատմական ռևիզիոնիզմն է, նույնիսկ սունիզմի պատմությունն է, որտեղ իրենք մուսուլման եղբայրների գաղափարախոսության սքեմի տակ ամբողջ կենտրոնական Ասիային են աչքները դրել եւ այլ եւ այլն, ու այս մեծ խաղում մենք ընկած այս խաչմերուկում նման ուժերի ազդեցության տակ ենք հայտնվել ցավոք սրտի, այսինքն մենք ունենք այդպիսի որակի թուրքերի և այդ թուրքերի վրա ստավկա դրած ամերիկա-բրիտանական, բնականաբար նաև իսրայելյան, որտեվ իսրայելը Իրանի դեմ որոշակի նպատակները հետապնդում, նման ծրագրի հետ գործ ունենք և մարդիկ են հիմա իշխանությունում, որոնք ոնց ասեմ, մորնել կծախեն, հասկանում եք, ադրբեջանական բենզինի համար մորը ծախելու պատրաստ, եթիմ կա, որը հենց այս պահին քանի ամիսա, ամեն ինչ անում ա, որ այս անասունը մնա աթոռին, գրզոյի մասին է խոսքս, գրզոյի կողմից այսպես վարձակալվող ժեխի այդ հիմար արտահայտությունները, որ անում են, որ իբր շուշին ադրբեջանական ու չգիտեմ ինչ, Հաղարաբաղն էլ ադրբեջանես կոմենկոմ, սրանք բոլորը այդ ոնց ասեմ, համար նորություն չկա, բայց ինձ պետք էր, որ ես այն ժամանակ, որ սկսել էի խոսել, ոչ միայն ես, այլ շատ մարդիկ, բայց ես էլ իմ պերսպեկտիվան եմ երևի բերել, ինչ որ այդպիսի որոշակի դիտանկ ունեմ բերել իմ կողմից ճիշտ իմ անցած ճանապարհի միջոցով, այսպես որ մեր հասարակությունը ընդհանուր զգոնություն ձեռք բերեր այս երևույթների հանդեպ և կարողանար իր իմունիտետը պատրաստել այն ամենի համար, որը սովորաբար գալիս է գունավոր հեղափոխություններից հետո, իսկ դա միշտ պատերազմները կամ երկակի, այսինքն թե ներքաղաքական համերակաղաքացիականի ձգտող իրավիճակ և թե սահմանների անկայունություն և անպայման հրահրվող պատերազմ, որը տևում է տարիներ, տասնյակ տարիներ, դա բրիտանական ձեռագիրը, նույն Կաշմիրի խնդիրը այդպես է առաջացել, նույն Պաղեստին-Իսրայելյան կոնֆլիկտը նույն ձևով է առաջացել, Սիրիայի-Թուրքիայի միջև հողատարածքների սահմանազատումների անորոշություն այդպես է առաջացել, նույնը Իրաքի և Թուրքիայի միջև և այլն և այլը, որտեվ բրիտանական կայսրությունը, երբ որ լքում էր իր այս նախկին իր համար բավականին ուժեղ ձևով խարսխված գաղութավայրերը, նա ուզում էր այնպես դուրս գալ, որ պահպանել
դուրս լինելուց հետո անգամ պահպաներ իր ներկայությունը, պահպաներ իր ուժը, կարողանար որոշակի մշակութային թելադրանքներ պարտադրել այդ տարածաշրջանին, եւ դա քիչ թե շատ իր մոտ ստացվել է, այսինքն անգլիական իրավունքի նորմերը գործում են արաբական աշխարհի երկրներում, գործում են համադրված նույնիսկ իսլամական բանկինգի բանկային տրադիցիաների հետ համընթաց, իրավական տրադիցիաները անգլիական իսկապես հատկապես արաբական ծոցի երկրների ներսում գործում են, որտեղ դրանք ստեղծել էր Իրանին ծնկի բերելու համար։ 300 տարի է բրիտանական գահը ցանկանում է, որ Իրանը իր առջև ծնկի գա, եւ այդպես էլ չի ստացվում, եւ այդ մյուս երկրներին, որ նրանց դեմ էր ստեղծել որպես նու գաճաճ պետություններ, Իրանի հետ համատած իրեն գաճաճ պետություններ, Սաուդական Արաբիա, Էմիրատներ, ընդեղ Օմանը, Քուվեյթը, Քաթարը եւ այլն եւ այլն, մի տեսակ միշտ այսպես սպառնալիքներ ստեղծելով հին ավելի տրադիցիայի կրողների, որոնք են Սիրիան, Իրաքը, Իրանը, որպեսի որևէ իրեն մարտահրավեր նետող, քաղաքակրթական մարտահրավեր նետող հին հասարակություն այնտեղ գլուխ չբարձացնի եւ ինքը լինի իրենց միջև խաղաղության միջնորդը, այդ բրոկերը միշտ ինքը լինի, այսինքն այդ բաժանիր, որ տիրեսը իրենց ձեռքում մնացել էր խաղակարտ, ու իրենք միշտ այս գունավոր հեղափոխությունները շարադրելիս դա իրականացնում են, եւ մենք հստակ դա պետք է պատկերացնենք, առանց որևէ կերպ զլանալու ընդունել, որ այո, մենք որպես հայկական քաղաքակրթության կրողներ ունենք եվրոպական, ուրեմն արժե համակարգի ակունքում նստած հրաշալի տրադիցիաներ, որոնք բխում են թե քրիստոնեությունից, թե նախաքրիստոնեական աշխարից, բայց բխում են նաև մեր հայ իրավական եւ քաղաքական մտքի պատմությունից, որովհետեւ այդ հին հասարակությունները եւ մշակույթները, որոնց մի տեսակ ավելի փոքրացնելու, նսեմացնելու գործառույթ է իր վրա վերցրել Բրիտանիան եւ մի քանի դար է դա իրականացնում է, նույնպես այդ նպատակն է հետապնդում, իսկ Լորենս Արաբիացու գործը բոլորս են կարդացել մինչև հիմա, դրան մի քանի անգամ էլ եմ անդրադարձել, այսինքն եկեք ստավկան չդնենք հին եւ կայացած ազգերի վրա, երբ որ այս տարածաշրջանում գործում ենք, ընդհակառակը նման ազգերին հակակշռող ինչ որ ուժ պետք է ստեղծենք եւ սնուցենք, որպեսզի դրանք երբեւե գլուխ չբարձրացնեն, որտեւ այդ հին քաղաքակրթական արժեք կրողները վասալի կարգավիճակով չեն ապրում, այսինքն դու թակավորություն ես ունեցել, դու ունես շատ ուժեղ տրադիցիա, թեկուզ պետականություն չես ունեցել, բայց դու շատ հզոր եկեղեցի ես ունեցել, ինչը հայերի դեպքում է, իրենք ինչ որ պահ չեն թույլատրելու, որ դու իրանց վասալի կարգավիճակում պահես, ինչ որ իրանց թելադրես, ոնց որ հիմա օրինակ Եվրոմիությանն են թելադրում, նույն ամենապարզ բանը Եվրոմիությունը երեք Եվրոհանձնաժողովը հայտարել է, որ ռուսական պատվաստանյութը չի բերում, չնայած ամբողջ Եվրոպան, չգիտեմ արդեն 3-րդ թե 4-րդ ալիքն է իբր թե բոլորը կարանտինի մեջ, բոլորը փակված ու սենց խրողթ հայտարարում է, որ ինքը սենց, քանի որ Եվրոմիությունը ունի 4 պատվաստանյութեր, ապա դրանց զանգվածային արտադրություն անը պետք է զարկ տան, չգիտեմ, ինչ ասած աբսուրդ, որովհետև պատրաստ կա եւ այժմ, բայց քաղաքական թելադրանքը գալիս է այտենց Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ նաեւ Բրիտանիայից, այսինքն ՆԱՏՕ-ն է իրական, բարև ձեզ, ՆԱՏՕ-ն է իրական թելադրողը օրակարգի, եւ տվյալ դեպքում մենք մանևրելու ավելի մեծ հնարավորություններ ունենք, ունենալով մեր ավանդական գործընկեր պետությունները՝ Ռուսաստանի Դաշնություն եւ Իրանի Իսլամական Հանրապետություն, եւ բնականաբար որ այդ երկու պետություններից մեր կապերը խզելուն ուղված ռազմական գործողությունների էր գնալու եւ նորից կարող է գնալ այդ բրիտանա-ամերիկա-թուրքական եւ իսրայելյան այս կոնգլոմերատը, որովհետեւ դա իրենց գործելաոճն է, անկախ նրանից մենք այդ պետությունների մասին ինչ ենք մտածում, ազգերի մասին ինչ ենք մտածում, ազգերի դեմ ոչինչ չունենք, մարդկանց դեմ ոչինչ չունենք, այս կոմենքում, բայց նորմալ չի, որ իրենք այդ թուրու թվանքով գալիս մտնում են մեր տուն, մեր հող, մեր ջուր, բերում են այս դավաճանների ամբողջ կապոցին, ու որովհետև այ այդ էր իմ միսիան, որ ես այդպես էի մտածում, որ մեզ պետք է պարզապես մենք շատ լավ գիտակցենք, թե մեր հետ ինչ տեսակ, ինչ որակի խաղ են խաղում, ովքեր են դրանք, որովհետև այդ խաղը, երբ որ հասկանում ես, ընկալում ես, դու հասկանում ես մեր քաղաքական դաշտում հայկական ոչ դրակատարությունը իրականացնում, ինչու են այդպես խոսում, այդ Ստամբուլյան կոնվենցիան, եկեղեցու դեմ արշավը, դպրոցների դեմ արշավը, ավանդական արժեքների դեմ արշավը, եւ հիմա բնականաբար բանակի դեմ արշավը, որովհետեւ մնացածը սաղ Թուրքի տազիկի հետ
Okay. Կներեք, կապը մի տեսակ բան է, ոչ մի գնացեք, այտենց մի անգամ եք, մարդ, երկու րոպե մի քիչ կապը, եսի մինչ էլ մի անգամ եք գնում եք, պետք չի հեռանալ, կամ էլ հետո կնայեք, լավ, չէ, ստեղ ինչ-որ մի պահ, այտենց մի թեթև, այտենց քամի փչեց ու գնաց կապը, հիմա այտենց վերականգնվել է, կարող է էլի լինի, ոչ մի տեսակ թարս ու շիտակ մարդ եղանակը, ինչպես բոլոր վայրերում, okay. Ահ, օքեյ, մի գնացեք ոչ միտեղ, ոնց ձեր համար եկել եմ։ Իմ նպատակը նա էր, որ մենք սկսենք այդպես մտածելու, մենք այդպես սկսել ենք մտածելու, մենք արդեն հասկանում ենք ու մենք պետք է այս գիտակցությունը ձեռք բերենք, որովհետև պետականություն կառուցելիս, ինքնիշխան պետականություն կառուցելիս, հասարակության բոլոր շերտերը պետք է հստակ հասկանան, ինչ process-ներ են գնում, որովհետև նու ինչքան գիտելիք ունես, այդքան պաշտպանված ես, այդքան զինված ես, այդքան հասկանում ես դիմացինը ով է ու տեսակ հոսեք ուտուտ ինչ լեզվով եք ուզում գրեք, ղոյ մեդո, ես էլ հունարեն ասեմ, շատ հաճելի է, նրանց եմ սիրում, որ մենք սենց աշխարի բոլոր կողմերից, ես դա անվանում եմ հայկական մակի ֆենոմենոն էլ, հայոց միացյալ ազգերի կազմակերպությունն է, մենք մեր առանձին մակը պետք է ստեղծենք, ու սենց իրար հետ խոսալու անընդունակ պետություններին, թե կուզ մեծերին, իրար հետ սենց բարիշացնենք։ Չէ, Նանա ջան, կապը հիմա տեղում է, հիմա ամեն ինչ ես տենց մի քանի տենց վազքի ապլիկեյշնները միացրել, չգիտեմ ինչեր, որտեվ մի 10 կիլոմետր վազել ենք ես երեխու հետ, հիմա ասեցի թող ես երեխեն քնի, ես ասեմ խոսամ, հետո կարտնացնեմ, այդպես մի վերջին 6 կիլոմետրը կվազենք կգնանք տուն իրար հետ։ Ու ես մի տեսակ զգում եմ, որովհետև կարդում եմ բոլորի գրառումները, տեսնում եմ մարդիկ ինչպես են, այսպես մտքեր արտահայտում, ինչպիսի ավելի այսպես խրողտ, ավելի վստահ ձևով ենք մենք որոշակի հաշիվ պահանջում տարբեր քաղաքական թևերից, գործադիր լինի, օրենսդիր լինի, թե ընդդիմություն լինի, թե չգիտեմ, ինչերս գտնում եմ, որ դա շատ էտերի մուզածը, որ մարդիկ հասկանան, որ դիմացը, որ մեր դիմաց կանգնած է դավաճանների ինչ-որ մի ողմակ, անպրոֆեսիոնալների, անփորձունակների, անպատասխանատուների, որոնք կարող են այսենց մարդկանց այսքան մահ ու ցավ պատճառելուց հետո նման կապիկություններ և թատրոններ բեմադրել։ Ես ներկայացրել եմ այդ թատրոնների բեմադրության նաև թուրքական լինելու հատկանիշները, իրենց այսպես նույն միջոցներով, մեթոդներով, որոնցից որ Թուրքիան է օգտվում եւ այլ եւ այլն, այնպես որ ես ոչ մի հուսահատություն, ոչ մի բան չունեմ։ Իմ խնդիրը նա է, որ եթե թուրքը գա ու թուրքը ուզում է գա, որովհետեւ պրոյեկտը շատ մեծ է, ասում եմ ես քաղաքակրթությունների բախման բոլոլան մենք դեռ տրեյլերն ենք տեսել, ինքը շատ ավելի ծավալուն է դառնալու, եթե ինչ որ հրաշքով, ինչպես կարիբյան կրիզիսի վերջում երկու գերտերությունները կամ երեք գերտերությունները իսկապես չնստեն սեղանի շուրջ եւ չգան ընդհանուր համաձայնության աշխարակարգի մի այնպիսի դասավորվածության շուրջ, որի պայմաններում գլոբալ տնտեսական անվտանգությունը վաղվաօրվա հանդեպ եւ դրանից բխող, դրանից հետեւող նաեւ ռազմական եւ դրանից հետո քաղաքական անվտանգությունը դառնա քիչ թե շատ ավելի կանխատեսելի աշխարի բոլոր ծայրերում, եւ մենք ունենանք ինչ որ մի այսպես պիրիդիշկա, որով թե վաղուցը որ այդ պիրիդիշկան չկա, վաղուցը որ այս ուժերը գնում են բախման, ուղղակի մենք որպես փոքր պետություն պետքա մաքսիմալ մեր անվտանգության մասին մտածենք, նման մեծ ինչ են ասում, turbulence, տուրբուլանտությունը, ոնց է հայերեն օթանավում, որ տենց անցնում է, չէ, աշխարհը տենց մեկ-մեկ տուրբուլանսի տենց ինչ-որ գոտի անգնում, մենք պետք է մեր զայշիտնի գոտիները կապենք, մենք պետք է ամեն ձևով պատրաստ լինենք, վաղ չունենանք, եւ այլ եւ այլն, ոչ թե ասեմ, որ լավա լինելու, Տոմա ջան, 100% լավա լինելու, ժեխի երևույթը ինքը չի կարում երկար մնա, չի կարում, ինքը չունի արմատներ, ինքը չունի նպատակ, իրանք իզմեր չունեն, հասկանում եք, ես այսօր որոշեցի սենց հիմա էլ անեմ, որովհետև այսօր շատ մարդիկ գրել էին բանի մասին, թուրքական շուկայի անկման մասին եւ այլ եւ այլն, հիշում եք անցյալ շաբաթ ասեցի, որ այս վայրի վերումները թուրքական Ռուսաստանի միջև, ԱՄՆ-ի միջև, սենց իրար խաղացնելով, ԵՄ-ին խաղացնելով եւ այլ եւ այլն, ինքը չի կարա երկար շարունակի, ինքը ընդունակ չի, ինքը կարողացավ այս վերջին 4-5 ամիսը, ինքը տնտեսական առհասարակ 2018-ից ի վեր Թուրքիայում
կարողանում էր սա Էրդողանը ինչ որ տնտեսական կայունության իմիտացիա ստեղծել, անընդհատ կենտրոնական բանկի նախագահի պաշտոնում նշանակելով, կամ ֆինանսների մինիստրը իրա փեսան էր օրինակ, կամ ինչ որ այդպես իր կուսակցական օրթաղներին դնելով, ոնց որ ես Յեթիմն է Գենշտաբի Պետեր փոխելու ծեղեր, նույն հաճախականությամբ այդպես Յեթիմը կենտրոնական բանկի նախագահներ էր փոխում, որոնք արհեստականորեն ստեղծում էին ինչ որ sense կայունության բան։ Նշում եք, քիչ ես այն սեպտեմբերի կողմերներ ինչներ ասում էի, որ նոյեմբերին կրախ է սպասվում։ Նոյեմբերին սպասվում էր այն աստիճանի կրախ, որովհետև ինքը արհեստական ձևով է կարողացել վարկավորման համակարգեր ապահովել, որովհետև արաբական երկրները, իրանք շատ խելացի են վարվում։ Ես ներկայացրել եմ Սաուդական Արաբիանը, Էմիրատներն էլ, Քուվեյթն էլ, Իրանն էլ, նույնիսկ Իսրայելը իր տասերեսանի լինելով հանդերձ, Հունաստանն էլ, Կիպրոսն էլ, Լիբիան էլ, ամեն կերպ այնպես են վարել իրենց քաղաքականությունը, որպեսի Թուրքիայի հետ ինչքան կարելի ավելի քիչ առևտուր լինի։ Այսինքն ես անդրադես հիշեցնեմ, չէ՞, բարբերաբար նշել եմ, որ Սաուդական Արաբիան, Էմիրատները ամեն անգամ, որ Թուրքիան փորձում էր իրենց մոտենալ, վերաբացել ինչ-որ տնտեսական ալիքներ իրար հետ փոխհամագործակցության, անընդհատ նշում էին. «Մենք կարող ենք ձեր հետ ամբողջական դիվանագիտական հարաբերություններ վերսկսել», դա նշանակում է նաև առևտրային գործունեություն, առանց էմբարգոյի, առանց հետաքրքիր զարգացումների, օրինակ Սիրիայի տարածքում կամ Իրաքի տարածքում, որտեղ Թուրքիայի կողմից հովանավորվող իսլամիստները անընդհատ գողանում են նավթ, նավթային տանկերներ, նավթային ապրանքներ, ապրանքատեսակներ, իրացնում են դրանք սև շուկայում, և ոչ միայն դրանք, նաև թմրանյութ, նաև զենքի վաճառք և այլն։ Այդպիսով այդ արաբական աշխարհի երկրները ասում են, որ մենք պատրաստ ենք ձեր հետ ամբողջական դիվանագիտական հարաբերությունների մեջ մտնելու, պայմանով, որ դուք վազն անցնեք մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ առաջնորդվելուց։ Իսկ դա պանթուրանիզմի, այս նեոսմանական ոճի, Էրդողանյան ամբողջ գաղափարախոսության հիմնակարն է, այդ հիմնակարովը, որ ինքը ցանկանում է իր տնտեսապես անկում ապրող հասարակությանը ապացուցել, որ այս բոլոր պատերազմները, որ այս բոլոր ներխուժումները կատարվում են իշխան ժողովրդի, իշխան մեծ ընթուրքիայի պատմության, և երբ որ այդ արաբական երկրները, նաև Իրանը, նույնիսկ Քուվեյթն էլ կատակերգիր չեն, նույնիսկ Իրաքը եւ այլն, որ այդպես ուղղակի նշում են, որ տարանջատիր քեզ, Եգիպտոսը եւս տարանջատիր քո գործունեությունը տարածաշրջանում մուսուլման եղբայրների թե գաղափարախոսությունից եւ թե նրանց լոգիստիկ աջակցությունից, որպեսզի մենք օրինակ ձեր հետ հարաբերություններ այս տրամաբանության շրջանակներում իրենք Թուրքիային գցել են տնտեսական փակուղի մեջ, ուղղակի մեջ, եւ այս մեր տխմար Յեթիմ Անասունը Արցախը ուղակի այսպես կուտեղի վրա այս անասունին նվիրելով, եւ հիմա էլ պատրաստվում է Սյունիքը նվիրի, եւ այդ մյուս Յեթիմն էլ օգտագործելով Տրամփի հետ, մեկ այլ Յեթիմի հետ իր ուղակի կապը, օգտագործելով նաեւ Իսրայելի իր ոչ պաշտոնական դիվանագիտական ալիքները, այնտեղի լոբիստական ուրեմն արսենալից էլ օգտվում, Վաշինգտոնի եւ Լոնդոնի օգտվում են իրանք, փոխ օգտագործում են Ադրբեջանը, Թուրքիան եւ Իսրայել, Բրյուսելում, Լոնդոնում, Վաշինգտոնում օգտագործում են մեկը մյուսի լոբիստական ծառայությունները եւ ներուժը, իսկ դա կատակ բան չի, դա հզոր բան է, եւ դա մի երևույթ է, որը պետք է դրթի, օրինակ իմ կարծիքով, որ մենք հայերի, հույների եւ իրանցիների որոշակի սեգմենտի լոբիստական փուլը, այսպես ասած, կարողանանք միասին օգտագործենք միասյալ ուժերով, եւ դա էլ համադրենք նաեւ այդ արաբական երկրների այդ տեսլականին մուսուլման եղբայրների գաղափարախոսությունը տարածաշրջանից կտրելուն, որովհետև Թուրքիան այդպիսով ցանկանում է ներկայանալ, որպես ներկայացրել եմ ձեզ այդ տեսլականը, որ Կոստանդինուպոլիսը ինքը, որ Իստանբուլը անվանում Այա Սոֆիան, այդպես մզկիթ, որ ինքը վերաբացած էլի պոպուլիստական քայլ, տնտեսապես ուրեմն անկում ապրող երկրում, ամռանը ինչպես հիշում եք, մարդիկ սոված են, ինքը տենց Այա Սոֆիան վերածում է մզկիթի, չգիտեմ, մարդիկ սոված են, ինքը միատուրջ եկեղեցի է վերածում մզկիթի, ու իրանք հսկայական ինֆրաստրուկտուրային աշխատացնում, լոբիստական համակարգեր են աշխատացնում, որպես այդ գաղափարախոսությունը քարոզվի ամբողջապես այդ իսլամական աղքատ երկրներում, որտեղ իրենք հավակնություն են ներկայացնում, ընդհանուր մինչև Աֆրիկան, ոչ միայն Հյուսիսային Աֆրիկան, նաև Պակիստանը, Աֆղանիստանը, կենտրոնական Ասիայի երկրները, դրա համար այնտեղ մեդիա հարթակներ են ստեղծում, ինչպես նաև սոցիալցային հսկայական չափի եւ ծավալի հարթակներ, որպեսի անընդհատ այդ մուսուլման եղբայրների տերորիստների
բան ունենա, պատոկ ունենա, անընդհատ իրան գան ու պատրաստ լինեն հանուն Թուրքիայի կռվելու եւ որտեղ էլ որ իրան կռվում են, իրենց համար կառուցում են բնակավայրեր, դա կարող է լինել վրանային, ինչպես փոքրիկ քաղաքներ, կարող է լինի քրդերից, սիրիացիներից զավթված գյուղեր, գյուղաքաղաքներ, միանգամից բերում են իրանց ամուսնացնում են, իրանք ունեն երեխաներ, ես տեղ այս նյութին կկցեմ մի տեսանյութ Չնայած ուզում եմ սուբտիտրերը գտնել, ինքը արաբերեն է, արաբախոս ընկերներ, եթե ունեք դիտեք անպայման, որտեղ մուսուլման սուննի լրագրողուհին գնացել է նման մի վրանային քաղաք, որտեղ տղամարդիկ սախկրվի դաշտում են, այնտեղ կանայք են ու լիքը երեխեք։ Այդ երեխեքը ծնվել են իգիլական պատերազմի տարիներին։ Ու իրանք դպրոց չեն գնում։ Ու իրանք Ղուրանը որպես այդպեսին չեն տեսել։ Իրանց սենց զուբրի տիպես, ծեծով ու չգիտեմ ինչով սովորացնում են։ Այդ աղջիկը ժուրնալիստուհին արաբ, ինքը հակած է, նույնպես սենց կուրտկա, սենց սպարտիվնի, սենց տաբատով բան, այդ երեխեքի հետ նախ իրանց մերերը սախ հիջաբով սախ փակա։ Ձեր Թալիբան։ Այդ ամեն ինչը կատարվում է Սիրիայում եւ Իրաքում։ Այդ ամեն ինչը կատարվելու է այն հատվածներում, որտեղից իրանք հայերին դուրս են շպրտել։ Այ են Արցախը եւ Արցախին շրջապատող շրջանները բուֆերային գոտին։ Իրանց պետք է աճող բանակ։ Այդ երեխեքը, որ հիմա տենց դառնում են 2009 թվականից ծնվածները պիտի մեծանան, այդ իրանցն է։ Իսկ դա սահմռկեցուցիչ երևույթ է։ Դրա վրա ահագին փող է ծախսում։ Այդ երեխեքը իրանց մերեր այդ ժուրնալիստկայից չեն խոսում, իսկ երեխեքը գոռում են՝ դու քուֆար ես, դու գյավուր ես։ Կուֆար, տենց են գոռում։ Ես քեզ պետքա կտրեմ, սպանեմ, մի հատ երեխա տենց ձեռովը ցույց է տալիս, ոնց է իրան սպանելու։ Ու իրան չեն մոտենում։ Այսինքն դիստանցիայի վրա կանգնած են, տիպը դու հարամ ես, էլի մենք քեզ չենք կարա մոտենանք, մենք քո տեսակին մենակ կարող ենք մոտենանք, երբ որ մենք ձեզ մորթում ենք։ Ու այդ ժուրնալիստը իրանց հարցնում է այդ կին, ասում է՝ դուք դպրոց գնում եք, երեխեք կամ բանդեղ, ոչ մի դպրոց, ոչ մի բան չկա։ Հիմա ես մեկը ասեմ, դուք 1001-ը հասկացեք։ Դա նեոյենիքերիզմա ես դա անվանում, որովհետև իրանք այդ ձևով ամբողջ այդ թուրքական որը չազգա եղել, հասկանում եք, այդ քոչվոր մոնղոլները եկել են մեր դեպքերում 7 դար շարունակ ուրիշ ազգի երեխեքին գողանալով, թե աղջիկներին, թե տղաներին, իրանց գաղափարախոսության տակ գցելով, վախի մտնոլորտում մեծացնելով, սարքել են յանը թե թուրք։ Հիմա այդ նույն ձևի դա շարունակվում է։ Եվ իրան արդեն խեղտում են տնտեսապես, որովհետև արաբական երկրները դա սուննիզմ եւ իսլամ չեն համարում, դա Ղուրանով չի միտոշտա չի առաջա, ինչպես են ասում, նի ռեկոմենդուեց, ինքը հարամ է համարվում, ինքը հակաստվածային է համարվում իր բնույթով։ Եվ իրանք չեն ուզում այդ տեսակ Թուրքիա։ Իսկ կոկոլիկ ենք ծախվելով, այս հանգույցը բացելով, որպեսի այս դեբիլները դեպի կենտրոնական Ասիա իրանց պանթուրանիզմը աշխատածն է սարքեն, այդ պարադը, որ իրանք արեցին միասին, ինչ օրենվեր փաշա խոսած, այս հոխորտոցները, ես անցած շաբաթեր թե երբ էր, որ ասում են, որ իրանք հիմիկվա ամբողջ գաղափարախոսությունը հասարակությանը դիմելիս անընդհատ շեշտում են Ղարաբաղում իրանք տարած հաղթանակը։ Լիբիայում չեն կարողացել, Սիրիայում չեն կարողացել, Աֆղանստանում ոչինչ չեն ապացուցել, Պակիստանում իրանք օգտագործում են մի կողմ են հրում, Սաուդի ու Էմիրացիք չեն ընդունում իրանք, եգիպտացիները չեն ընդունում, ամբողջ այդ իր հսկայական, այդ պանթուրանիզմի չգիտեմ ինչ, ինք ուզում ապացուցած լինի, որ տես Ղարաբաղը գրավել եմ ընդեղից ճնշված։ Շրադին, շրադին, տղա, արի վայ։ Աման մեկի վրա մի աչա, նստիս տեղ։ Լայվ ես անում, տղա ջան, ինչ ես գորում։ Բայց սիրուն շուներ, նախանձեցիր, նախանձեցիր, սիրուն շունիկեր։ Չգորաս։ Բայց մաշկո։ Չգորաս։ Չգորաս։ Ապրես։ Ու նպատակը նաեր, որ ինքը ամբողջ ոչ միայն այդ էմբարգոյի բանի միջոցով զմտղնա։ Չէ, ինքը Իրանից սիրուն շների վրա աճում է։ Իրանից սիրուն տղա շների վրա, ասենց բան է, էլի, այնպես։ Ինքը պետք է ամենասիրուն, այսպես արգենտինացի է ինքը դրա համար։ Այնպես է։ Լավ, դարեք։ Արգնացակ երեխեք կնեն։
Ատվիսնա մաուգլի ֆիտուցին սպասի սպասի աշենիկը տուղամ չծավ ապրես մի հատ կատարեցի դե հիմա պարկի քնի թե չէ կվազացնեմ էլի մի 10 կիլոմետր այտենց հեսա օքե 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 հեսա շոյեմ քեզ ահա ասմա լեղա պատար եղան ֆրենդ Ես ինքան սովոր եմ քո անկապ գորգրոցին։ Չգորած ոչ մեկի վրա։ Եղավ։ Դու լո իրանց նման չես այդ տղա։ Դու իմ շունն ես։ Էս Ֆրեդին հենց սիրուն աղջիկի կա տենում։ Տենց գնում գլուխը դնում է ձեռների տակ, բան, տենց որ իրան սիրան, տենց արգենտինացի բաներ ունի։ Բայց եթե ինչ որ տղամարդ փորձում է հանգարց հետս խոսա, ինչ որ կիոսկում հերթ եմ կանգնած լինում, ֆրմ սաղի վրա գոռում, հաչում, բան, տենց բաներ անում։ Բայց ինձ պաշտպանելուց հետո ինչ որ բան է ուզում, ինչ որ վիճինայի է ուզում կամ ինչ որ այդպես էլի տիպը քեզ պաշտպանեցի դե հիմա միած ինձ ավելորդ բան տուր։ Ֆրեդին ինչ ասես չի հասկանում։ Ֆրեդի, ինչ ես հասկանում դու Ֆրեդ։ Ֆրեդի, դու ինչ ես հասկանում։ Լասը դնա։ Ոնթե։ Արձակվեցի։ Չէ ինքը տենց բան, քնքուշ մնքուշ ռոժ ունի, այն Այլանդա քաչում է։ Կարքին տղա է, հիմա էլ Այս մեկը ոբշե փուճուրշուն, այս մեկի վրա հաճած ես եմ նեղանալու։ Փուճուրների վրա չեն քաչում։ Չէ, մենակ կոբոյի ու քեզին սիրո։ Հեսա նայն, սաղազգը քեզանա։ Չգորած ոչ մեկի վրա։ Կոկոլն։ Վայն թողուն կոկոլի հետ մի ամե մատը, կուտամ քեզ, մի թողան լովնա, կյանքը եմ տղան։ Չէ։ Ինձ ա պաշտպանում ինքը տենց։ Չարուժերից բան։ Գորմորմ։ Հա նախտ կուտեսի Նիկոլին։ Ուրեմն Թուրքիան ցանկանում էր այս Ղարաբաղի, չգիտեմ ինչը, քաշի, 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 ոչ թիմա էլի փողը բրծել է այդ յեթինի։ Այդքան որ տենց ուրախացածը տենց գրում էիք 16% drop ա եղել, բան, ընկելա դրանց բիրժան, այսինչի մեջ այն ինչի մեջ է, դա վաղուց էր տևում։ Այսքանը որ դիմացել, հա, այս կոկոլի արած նվերն ա եղել, այս յեթինի։ Ու հիմա իրանք փորձելու են էլի հիմա դե այդ քրդերի վրա են հարցակվում Իրաքում, այդքան չեն կարողանում, երեք վեր սկսել են, ասել եմ, չէ՞, հենց դրանց փողը պրծնում է, իրանք սկսում են ավելի այնպես մեծ շտուրմի են գնում։ Երեք 17 ամսվա մեջ առաջին անգամ իրանք հրթիռակոցել են Սիրիայի հյուսիս արևմուտքը էլի, շատ այնպես լայնամասշտաբ հարցակում է։ Ու ի տարբերություն այն իրանց ընդեղելա միա զինադադար եղել, իրանք ընդեղ խնդրել են, չեն խնդրել, էլի Վաշինգտոնի Մոսկվայի հետ համաձայնեցրել են, որ մոտ 120 կիլոմետր սահմանի երկարությամբ մտնեն 32 կիլոմետր խորությամբ Սիրիայի տարածք ու իբրև թե всё այդտեղ կկանգնեն։ Հիմա իրանք դրանից ենկոմ են խփում, ու նավթային ռեսուրսներն են վերցնում, ու միևնույն ժամանակ շարունակում են բանակցել ԱՄՆ-ի հետ, այդ երեկվա լայվում եմ խոսացել ու շատ այնտեղ նորից չկրկնվեմ։ Ուզում եմ ասեմ, որ հիմա էլի այս անասունների մոտ տնտեսական խորը ճգնաժամա, իսկ դրանից իրանք ընդամենը դառնում են շատ ավելի ագրեսիվ։ Եվ իրանք միշտ փորձում են շոշափում են այն թույլ օղակները, որտեղից իրենք կարող են հարցակումը գործել ու իրենց հարցերը լուծել։ Եվ այդ պիսով պատահական չէ, որ Սյունիքի մասին էր խոսում Ալիևը, խոսում էր ռուսական զորքի շարժերի մասին։ Միևնույն ժամանակ պատահական չէ, որ Ալիևը բողոքում էր ռուսների վրա Արցախում եւ Հայաստանում, իսկ Էրդողանը բողոքում էր ամերիկացիների վրա Սիրիայում։ Իբրև թե դուք այդ պաշտպանությունը ճիշտ չեք կատարում, դուք համաձայնության ձեր հատվածը պատասխանատվությունները ճիշտ չեք իրականացնում, մենք չունենք այլ հնար, բացի հարցակում գործելուց, որովհետեւ ահա այս խմբավորումները, ահա այս քրդական խմբավորումները, ահա բեկչական խմբեր են, եւ մեզ համար աններելի է, որ Սիրիայի հարցով ԱՄՆ-ի էմիսարը Նովրուզը նշել այդ քրդական առաջնորդի հետ։ Հասկանում եք, այսինքն պրետենզիան են սկզբում ներկայացնում, հետո կազմակերպում են սա դրանք, իսկ հետո արդեն գալիս են եւ անցնում են հարցակման,
Եվ հարցակումից առաջ իրենց վարած ողջ քաղաքականությունը ուղված է նրան, որ նախ եւ առաջ այնպիսի քաղաքական ձեռքբերումներ արձանագրեն, այնպիսի պայմանավորվածություններ ձեռքբերեն, որպեսի մաքսիմալ թուլացած լինի հակառակորդ կողմը։ Օրինակ, Իրաքի Քուրդիստանի վրա հարցակումից առաջ հյուսիս արևմուտքով մեկ, որ հարցակվել են Սինջարի եւ Կիրկուկի վրա եւ բնաջնջում են Եզիդների եւ քրդերի բնակավայրեր, նրանց ովքեր անմիջական սահմանամերձ Թուրքիայի հետ շրջաններում են ապրում եւ նաեւ Սիրիայի հետ եւ իգիլականներ են վերացնում, եւ որոնք անպայման չի, որ Էրբիլի քրդական իշխանությունների ենթարկվող կլաններ են, նա Հուլուսի Ակարը, Չավուշօղլուն, հա, բարձրաստիճան հյուրախաղեր էի ուզում ասել, այցեր են կատարել Իրաք, թե Բաղդադ եւ թե Էրբիլ, որպեսի որոշակի քուրդ կլանային առաջնորդների հետ ձեռք բերեն համաձայնվածություն, որ երբ որ Իրան կհարցակվեն Կիրկուկի վրա եւ Սինջարի վրա, ապա այդ մյուս քուրդական կազմավորումները չեն գա օգնության այս կազմավորումներին։ Հասկանում եք։ Հիմա այս գրզոն, իր ժեխը, կոկոլենք, այն մնացած անասունները, պարլամենտում վեր են գած գործակալները, դրանք այդ Բաղդադի, Էրբիլի այդ քուրդ կլաններն են, որոնք պետքա բանակը գլխատեն, որոնք պետքա թուլացնեն Սյունիքը, Զանգեզուր, Գեղարքունիք, այդ սաղ գիծը պետքա թուլացնեն, բանակը պետքա գլխատեն, որպեսի նոր թուրքը հարցակվի, որովհետև թուրքը վախկոտ աննասուն է։ Թուրքը եթե եկավ, հարցակվեց այն ժամանակ, երբ որ դու ունես կուր, միահամուր Արցախ, Հայաստան, Սփյուռ գերամիասնությամբ գործող եկեղեցին քո հետ, ավելի կայուն քաղաքական պայմաններ, հա, ռուս-հայկական ռազմական կայուն, այսպես օրգանական համագործակցություն, դա Թուրքի շահերից չի բխում։ Ինքը գիտի, որ ինքը չի հաղթելու։ Դրա համար ինքը գնում է այս տակտիկայով։ Այսինքն Ալիևի զակազը, որպեսի մեր բանակը թուլանա, ինքը essentially, ինքը Էրդողանի զակազն է։ Մենք ոչ ՆԱՏՕ ենք մտնելու, ոչ Եվրոմիություն ենք մտնելու, ոչ մի բան։ Հասկանում եք, այս պրոստը մեր գլուխն են կտրում։ Այն ժեխը, այս անասունությունը։ Այս են իրանք անում։ Հիմա էլի ընկել է իրանց բիրժան, հիմա կատաստրոֆիկ վիճակում է, ինքը իշխանությունը չի կարողանում պահի, իսկապես ինքը չի կարողանում խուսափել արտահերտ ընտրությունների պահանջի օպոզիցիայի կողմից, ճիշտ Հայաստանի պես է, Հայաստանը Թուրքիայի օրինաչափություններով է գործում, ինչ այս եթիմները եկել են իշխանության։ Ու ինքը ամենահուշկու ուժով ռեպրեսիաների ու տերորի է ենթարկում ողջ օպոզիցիոն ճամբարը, բոլորին, մենակ քրդերին չէ, բոլորին, ցանկացած մեկը, ով իր համար մարտահրավեր է, որ ինքը կարող է իշխանության չլինի, ինքը ամեն կերպ իրանց վերացնում է, որովհետև տնտեսական օրակարգում նրանք ավելի ուժեղ են, նրանք ուժեր են, որոնց հետ կարող են համագործակցել ԱՄՆ-ի որոշ էլիտաներ, արաբական աշխարհի էլիտաներ, Իրանի որոշ էլիտաներ, դրանք օպոզիցիոն ուժեր են, որոնք պանթուրանիզմի գաղափարախոսությունը չեն կիսում, այլ գաղափարախոսությունն են, ոչ մեր համար ձեռնտու, բնականաբար, բայց դա պանթուրանիզմ չի։ Եվ իրենք միջոցներ ունեն, եւ արդեն Դավութողլուի կուսակցությունը օրինակ որոշ դեպքերում օգտագործել է այդ նման աջակցություն ունենալու առավելություն Էրդողանի դեմ։ Եվ Էրդողանի դիրքերը, իր կուսակցության դիրքերը թույլ են հատկապես մեծ քաղաքներում, որտեղ 3 մեծ քաղաքներում Դավութողլուի կուսակցության ներկայացուցիչներն են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները հաղթել եւ ինչ-որ իշխում հաղթել են ամենապարզ ձևով։ Իրանք ավելի էժան գնով հաց են ապահովել այդ քաղաքների հիմնականում վատ պայմաններում բնակվող քաղաքացիներին, որտեղ նույնիսկ միջին խավն է հիմա սոված, եւ կարանտինը իրանց վրա շատ է ազդում, եւ նորմալ պայմաններ չկան, եւ ቱրիզմի համար ինքը բաց չի, այդքան ինչքան ինքը փորձում է գլուխը գովա այս կոմենկոմ, ինքը չի կարողանում այս ցեխից դուրս գա, ու ինքը այս պահին մաքսիմալը փորձելու մեզ թուլացնել, որպեսի մենք դառնանք նախահարցակելի, որպեսի ինքը ինչ-որ տրիումֆ ցույց տա, որով արդարացնի
իր այդ տնտեսական կրախը արդարացնի, որ ինքը տեսեք ինչքան է ցավում թուրքական պատմության, թուրք ինքնության համար, որ ինքը ցանկանում է այդպես մեծ կայսրությունը վերականգնել եւ այլն եւ այլն, եւ պետքա որ ազգը գնա զոհողությունների հանուն դրա արժի, որ այդ բոլորը տենց գնան մորթվեն, սպանվեն, չգիտեմ ինչ լինեն այս կողմերում, այն կողմերում, որտեւ ինքը դրանից հետո բանը, նա ան բերուցի կոֆե բաժակնայողի պես ասելու է դեմները լույս ապագա փայլուն, հա, ապագան փայլուն է, բայց հիմա պետքա սենց քծվեք սաղը։ Ու շատ արագացված տեմպերով, տեսնելով որ այս յեթիմին ոչ մեկ չի աջակցում, ինքը փորձելու է մեր գլխին նույն այդ օինը խաղա։ Okay, դրա համար գրզոներն են մեյդան ընկել, դրա համար աննամուս աներես յեթիմ հայվան Արմեն Սարգսյանն ինչ որ հանդիպումներ է կատարում, ասենք Վազգեն Սարգսյանի աղբոր ու Արտակ Զեյնալյանի հետ, ինչ որ սուտի ընդդիմությունի փրթե, հա, սուտի կուսակցություններ, սուտի իշխանության են ուզում գան, ինչ որ ասենք արտահերտ ընտրության մասին են խոսում, ինչ ընտրություն է յեթիմներ, դուք պատերազմի պատրաստ եք։ Կեղծ օրակարգեր, որոնք առհասարակ իրողության հետ որևէ կապ չունեն։ Մենք գտնվում ենք պատերազմական ուղիղ թիրախի ներքո։ Եվ մեր միակ աջակիցը եւ գործընկերը Ռուսաստանի Դաշնությունն է։ Ով որ այսօր Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության եւ միջև ռազմական համագործակցության դեմ է, իրանք բոլորը Թուրքի գործակալ են, Թուրքի գործընկեր են եւ մեր ցեղասպանության համահեղինակներ են։ Առանց չափազանցության եմ սա ասում։ Եվ շատ-շատ եմ խնդրում, որ բոլորս դա ընկալենք, մանավանդ որ Արցախի փորձն էլ ունենք, որտեղ ես դեռևս զգում եմ մարդիկ, ինչ որ sense լսում եմ, այսպես վելուցաբանել լեզուս չի ֆռում իրանց անվանեմ։ Ատեն սիրում են խոսալ Թուրքիան, էսպես արեց, էնպես արեց, ասես մի հատ նյութ էս գտնում, այդ նյութը բռնում են, այսօր այն մի օրը նյութ էի գտել բան, դրա վրա մեկը YouTube-ի վիդեոյ ասարկել բան sense-ն, ինչ որ sense ոնց ասեմ, Охотники за славой, во-первых. Атанс այդ մտածելակերպ ունեն, այդ մտածումը։ Ու իրենք ճույցյան չունեն այդ մասնագիտական, որ հիմա բավեշ դրա վախտը չի։ Հիմա իրոք պատերազմ է գալիս։ Ու մեր բանակը գլխատում են։ Ու ինձ համար, եթե վերլուծաբանների այդ պահվածքն է անընդունելի, որտեվ դու մասնագետ որպես քիրուրգ չէ, ինքը որ նայում է, դիագնոստիկան անում է պացիենտին, ինքը գիտի ինչ հիվանդություն է, ինքը գիտի ինչքան ժամանակ է դրա համար մնացել, ինքը անմիջապես ասում է՝ վիրահատություն կամ նման բուժում, կամ այս տաբլետկաները, կամ էս ինչը, կամ այն ինչը, չէ՞։ Ինքը չի ասում, կգնաս, հետո մի շաբաթ է կսպասես, մի հատ էլ տենց բան արտահերթ արա, մի հատ էս ինչ անդեստացվում, բան սոդայով ողողումներ արա, բան տենց չի անում, չէ՞։ Ինքն այնց է անում, որ մարդու օրգանիզմ ինչքան առողջ բան կա մոբիլիզացիա, թե հիվանդություն է, չգիտեմ, ինչը հանի։ Ինչքան այդ վերլուծաբաները այդ վիճակը, որ իրանք այս կոմեն կոմեն են, իդե պատվեստանից չեն ուզում վերցնել այնց բաներ հանգարց ասեն, ոչ բոլորը բնականաբար շատ լավերն են, բայց այն սունկիպես աճածներ են, որ Արցախի պատերազմից հետո, այն որ իրանք սա 3 տարի թավիշ-թավիշ են խաղում, մեկ եւ դրուք հիմա ինչ որ տենց դրուք սկսել են ցեղասպանությունից խոսալ, Արցախից խոսալ, այնտենց ոբշեմ յարի թավիշ էլի անընդունելի է իմ համար։ Anyway, չգիտեմ միլիոնապատիկ անգամ իմ համար անընդունելի է սպայական կազմի կզած ընդնելը այս յեթի մանասունի դեմը։ Իմ համար դա անընդունելի է, որովհետև դրանով դուք թուրքին սիգնալ եք ուղարկում, որ արի ինձ խփի, արի ինձի կեր կոպիտ ասած։ Դուք սպայական կազմ, գենշտաբ, այսօր որ այդ յեթիմին ընդունում եք, ես ջանդամ, դուք իրար մեջ ինչ բազարներ ունեք, կամ ինչ եք ուզում ապացուցեք, կամ կոկոլի ու կեկելի համար ուշքներ եք գնում, դուք էլ եք ցանկանում երևի բունկերում այդ անասունի կնգա հետ հայտնվեք, ինչ որ եզություններ անեք։ Ես չգիտեմ դուք ինչ եք արել, Մայկա Տրուսիկի բիզնես եք դրե բանակում, թե կլուբնիկի, թե չգիտեմ ինչի, դուք այնքան յեթիմ եք, որ դուք չեք հասկանում, որ ձեր այդ անասունությունները նայում է Թուրքիան, նայում է սոված ու տնտեսապես կոդրված Թուրքիան, անասուններ, ու ես զարմանում եմ, որ վաբշե Հայաստանի ճակատագիրը ձեր ձեռքում է եղել, այդ եք դուք, նայում է ու ասում է, վախտն է, դուք այդ ինչ վիճակում եք, ես պետքա կարդամ, որ Օնիկ Գասպարյանը, հա, во-первых, ինչ որ յեթիմ դուս է եկել, ասում է, որ իրավունքի ուժով այն մյուս անասունն է գենշտաբի պետ, այդ Արտակ Դավթյանը, այդ անասուն, ես կերած, ես մեծած անասունը,
որ նա իրավասություն չունի նման հայտարություն անի, ես եզն էլ իրավասություն չունի, գնա մտնի Գենշտաբ ու ասի ես եմ, եկել եմ, ուր ես եկել այդ դեբիլ անասուն։ Դու երկրի անվտանգություն մտածում ես, դու քեզ Թուրքիա աչքով նայել ես, քո պաշտոնակիցը Թուրքիայում, Գենշտաբի պետ, այսպես տնտեսական իրավիճակ, ռազմավարական իրավիճակ տարածաշրջանում, դու ո՞նց ես պատկերացնում Թուրքիա այդ քո պահվա։ Իրանք այ հասկանում եք, իմ համար աններելի է, որ սպայական անձնակազմ գեներալի պագոն կրողները այ դա չեն հասկանում, կամ իրաց դնում են անունասունի տեղ, որովհետև այս եթիմներ են ռազմական տրիբունալ եթե նստեցնենք, ոչ մեկ, հասկանում եք, ոչ մեկ չէր համարցակվի ոչ միայն մեր դեմ հոխորտալ, այլ մեր տղաներին գերեվարության մեջ պահեր, մեր վրա սենց խնդար, ու իրանք հասկանում են, որ իրավունքի տեսանկյունից ստորագրված հայտարարությունները առ ոչինչ են, ու մեկ էլ այսօր ուզում եմ սենց հարց տամ հատուկ 2018-ին փողոց փակածներին, հիշում եք, որ ասում եք, դուք ինքնաբուխ եք և դուք ժողովրդավարություն եք ուզում, ձեզ Թուրքով չվախացնեն, դուք գիտեք ինչ եք անում, դուք անում չգիտեմ ինչի, ես ինչի են ինչի։ Այսօր Ալիևը ասել է, որ ինքը մասնակցել է այդ գունավոր եթիմությունը, որը լինի Հայաստանում, ու դուք կանգնել եք դմդմփու գորակ ու տրճիկ տակ, ԼԳԲՏ-ների ու չգիտեմ այդ աղանդավորների ու չգիտեմ ինչ եթիմների կողքի կանգնած։ Դուք սփյուռքը հայերդ, որ Հայաստան եկած էիք ቱրիզմի, ասանք եղեցիկ երկրին համը դեսնելու, եւ օ անանք բադահեցա, որ նաեւ շատ ցույցեր գլայն այդ օրերուն քաղաքին մեջ, որոշեցիք դուք ալ երթակ, ասանք ቱրիստական ճամփորդություն է, ինչպես երկրին մայրը լացնել։ Ալիևը գսե գոր, որ ինքը անան գրած է, որ աս էշությունը ըլլա իմ երկրից մեջը։ Դուք հիմա ձեզ ո՞նց է զգում, կամ դուք այդ գեներալից հետ ու սպայական անձնակազմ, դուք ո՞նց եք ձեզ զգում, այ լիքը հին հունարեն բառեր, ո՞նց եք ձեզ զգում, դուք չեք հասկանում, որ այդ եթիմները եկեղեցու գլխից խաչը ջարդում են ու հայերեն սղագրությունները ջնջում են, նշանակում է հաջորդ սերիան Հայաստանն է ու հայը առասարակ։ Դուք ո՞նց կարաք այդ անասունին ընդունեք, ու ո՞նց կարա Օնիկ Գասպարյանը պրոստը այդ եթիմությունը, որ եկել է ինքը ինչ արել, հայցա ներկայացրել գլխավոր դատախազին, ում են բուբլիկ թշերով եթիմին, դուք իրար հետ պասեր եք խաղում, որ ինչ, որ Թուրքը գա, ու դուք հլի լինեք այ այն պատասխանատուները, ովքեր այդ Թուրքի հարցակումը պետք է հետ մղեն, ոնց որ արեցիք Արցախում 44 օր ստելով, դուք եթիմ չեք արա։ Այդա ես չեմ հասկանում, չեմ ընդունում, ես գտնում եմ, որ դա ես չեմ հավատում, որ մենք էտ ենք ու պրծ, ոտև շատերի մոտ էտ եմ տեսնում, որ իպր հուսահատվենք, որ իպր չգիտեմ ինչ, իպր բանակի գլուխն էլ ջարդեցին, չգիտեմ ինչ, նո, լիքը սպաներ կան, լիքը մարդիկ կան, ես միշտ ասել եմ, որ ես չեմ ցանկացել, միշտ ես լայվերը, որ խոսում եմ, բացատրում եմ սիտուացիան, ասում եմ, որ ես չեմ ցանկանում, որ մենք հերթական սարդարապատ ունենք, այդ լավ, որ մենք սարդարապատները հաղթում ենք, բայց ավելի լավը, երբ որ հարցը սարդարապատին չի հասնում, երբ որ տենց գլուխներ չեն կտրում, որ մեր տղեկի մարմինները երծ դաշտերում սարերում թափած չի, կարելի է չէ ճիշտ ձևով ես ամեն ինչը անել։ Ինչից եք վախենում, ձեր պագոնները ինչի եք դուք ձեր կբերել, եթե մի հատ ստահակի չեք կարում ձերբակալեք։ Դու չունես Արթուր Դավթյանի հետ խոսալու անենց ձև, որպես Գենշտաբի պետ, որպես ձերից բռնես մնգո երեխու պես, տանես մտցնես այդ եթիմի օֆիս, ասես դե հիմա կարդա մի հատ օրդենը, հա, օրդերը մի հատ կարդա, մի հատ էլ բան արա, նարուշնիկները դիր, հավաքես այլանդական անասունին տա, դուք եք չէ ասում, այն ցնցում, ժողովրդեի չլինի, ժողովրդեին չլինի, չգիտեմ ինչ բան, գնավեք ու հավաքի տեից, դու գիտես որ Արտակ Դավթյանը եթիմի շունը, ես անասունի մեկն է, դու գիտես որ լեգիտիմ չի նույն անասունին երկրորդ անգամ այդ պաշտոնի վրա բերել է տենց դնելը, անասունա չէ, եթիմա չէ, Նախիջևանում դիրքեր ա տվել չէ, Սյունիքում դիրքեր ա տվել չէ, անասունի ծնունդա չէ, դավաճան է չէ, որակազրկված անասունը, վաղո դվայա, չէ, մայրամիկա, այսօր մի հատ էլ տեքստա, ուղերձա կարդացել, կեկելի գրած անասունությունները,
մայրամիկիմ էսպես նստել, էշեշ կարծում է, եթի մի ոչով ձե, դուք է գեներալայի անասունի վաստակներ, դուք է գեներալ, թե են մարդիկ, ովքեր 2009-ից իվեր Սիրիան են պահում, կամ գեներալ Սուլեյմանին, դուք էլ է գեներալ, իրանք էլ են գեներալայի անասունի հայվաններ, Սիրիայի գեներալից էտին, Թուրքիան ու Քաթարը առաջարկել էին, ամեն մեկին մի-մի չգիտեմ ինչ չափերի վիլա, նա վսյու ժիզնի աստավշույսյա, քանի հատ պադավատներ, իրանց կնանիք երեխեքին չգիտեմ ինչեր, մենակ թողնեն Ասադին, թողնեն Սիրիան, ու չեն թողել, ու իրանց երեխեքը կռվում են ու մահանում են, իրանք ոչ միտեղ չեն գնում, ովհետև իրանք հին քաղաքակրթության կրողներ են, իրանք ինձ պատմությանը տեր են, ինքանցմը թուրքովը, որ պետք է ինչ-որ ըտենց ինձ ղուրան թելադրի, էտում շուննա վապշե։ Դուք էն էլ ա գեներալ, դուք էլ էք գեներալ, բա որ անձ էր կոչերը, ուրա ձեր էտ մենք գնանք մինչ է վերջ, չգիտեմ ինչ, ուրա Այս թուրքյայի է շարժ ու ձևը բանը դուք չեք հասկանում, այդ մենակ սենց դրսում ապրոխայերն են տեսնում, պետք է մասնագետ տլնի մեկը, ու դա ձեր մասնագիտությունիս չի բխում, չեմ արվատում ես։ Սրանք ընտրության չեն հասցնելու մեզ, սրանք մեզ հենց հիմա թուլացնում են, որպեսի գան հերթական հարցակման, ու այս արևմտամետ աննասուն եթիմների թևը, որ կա Հայաստանում, Հորձելու է կրկին նույն ձևով ոնց որ արցախն է ինձ ախում, ինչոր տնց ժողովրդավարություն ծամելով բանով, որի մասի են գաղափար չունեն, ու իրանք չեն էլ հասկանում էդ ոնց աշխատում, մարդկանց աչքին թոս պչելով, խապելու Մենք չի պետք է թողնենք, մենք չունենանք բուֆերային անվտանգության զոնը, մենք չեն կարա, ցեղասպանված ազգը չի կարա բուֆերային գոտի չունենը, ու ոչ մի սորսի եթիմ թող չի գա ու անվտանգության մասին լեկցիա չկարդա, էդի ձեր տանը ձեր երեխեքին կարդացեք ու առաջարկունը ձեզնից սկսեք, Սպարտայի թագավոր Լեոնիդասի ասաց, քո տնից սկսի, այդ էս դռները պատուհանները առանց կողպեկը, Ջահանգիրյան եթիմ անասունը, առանց զաբոր, առանց դուր, առանց պատուհան, տան մեջ ապրի է եթիմ, բուֆերային զոնը մի ստեղծի, այգի մայգի մի ստեղծի, խուճուճը թող առանց տելախրանիցելի մանգա, կառավարական առանձնատունը ոչ մի այգի չունենը, ոչ մի պաշտպանական պատնեշներ չունենը, ոչ իվան չունենը, այդ այդ չէ, բուֆերային գոտի չեք ուզում, չէ, ասել եք էտ անարդարա եղել, որ արցախյան պատերազմներից հետո, այդ շրջանները վերցրել են որպես անվտանգության գոտի, ասել եք սխալա, չէ, դուք անձամբ ձեր տների անվտանգության գոտիներից հրաժարվեք, կամերաներ մի դրեք, թիկնազոր մի պահեք, պահակաշուն մի պահեք, դռները մի պահեք, բաբշի պատուանել մի ունեցեք, ասեք դուք խաղասեր, ազատամիտ, չգիտեմ ինչեր եք, աղանդավոր այդ քրիստոնեական անասուն գաղափարներն էլ, որ ունեք, որ ով ուզեք, թող ձեր տուն է մտնի։ Ոնց ասում էդ եթիմը, կկանգնեն պատիտակ թողից գնդակահարեն, թողից չգիտեմ ինչ այմ, կանգնի պատիտակ թողքեզ գնդակահարեն, ինչ պրոբլեմ ունես, ինչ ես է թիկնազորով մանգալի են, եթիմի շուն, Սյունեցին չունեն է անվտանգության գոտի, Արցախցին չունեն է անվտանգության գոտի, Գեղարքունիքցին չունեն է անվտանգություն գոտի, բայց կեկել է բունկերից բունկեր, չգիտեմ հարուր հոգի ծելախրանիցելնրով, անվանում է իրա համար ռազմավարական կարևորության դիրքեր ու ինչ-որ աբստրակտ GPS նշելով կեզնից վերցնում է, հետո բերում է դիրքերը անդեղ դնում, զորք է դնում, այդ չի անում, որ քո այդ խաղասեր ապրի, այդ անում է, որ այ ոնց որ Սիրիայի 32 կիլոմետր մտավ ու այդ հայտարությունը արել է Ալիևը, այ այդ ամեն ինչը, որ կատարվում է, Հայաստանի ողջ արևելյան, հյուսիս արևելյան, արևելյան կողմից, ինք ասում է, ես իմ անվտանգության գոտին է, տո ինք ունենա անվտանգության գոտի, մենք չունենանք, հա, ոյտև մենք պարտված կողմնենք և ագրեսոր կողմնենք, և միատ եթի մի ձակ ասում է, որ ամբողջ պարտությունը իրավրա է վերցնում, հա,
Եթե կոկոլ դու պարտվողն ես, մնացած հայ ազգը մենք չենք պարտվել, հասկանում ես, դու պարտությունը քո վրա կվերցնես ու կնստես ռազմական տրիբունալում սաղ կպատմես, եթե մի ծնունդ, մենք հաղթող ազգ ենք ու մենք հաղթած ազգ ենք ու թքել եմ ես Քոյիջևանյան կլանի մամայի ամեն ինչի վրա, եթե մի ձակ, պարտվել ես, կնստես տրիբունալում պատասխան կտաս, մենք չենք պատրաստում պարտվենք, արծրունը կբերես հետդ այդ մնացած սաղ պարտվածների, կբերես հետդ կնստեցնես։ Մենք պետք է անմիջապես մեր անվտանգության համակարգը ոտի անենք, անմիջապես պետք է շատ հզոր բանակային համակարգը աշխատի, ու ոչ մի ձոք չպետք է Արցախից դուրս գա, ու մնամենակ պայմանագրային ու եսի մինչերը։ Այդ նշանակումը մենք կցեղասպանվենք, նշանակումը մենք վսյո, ոչ ՆԱՏՕ, ոչ Եվրոմիություն, ոչ մի բան, նշանակումը մենք վսյո, հասկանում եք, ուրիշ բան չի կարա լինի, ու դրա համար ոչ այդ ընտրությունների բաները, ինչ որ մի կիսվեք, մի ցույց տվեք, մի Արմեն Սարգսյանը այդ մյուս Արամ Սարգսյանի այն մյուսի հետ, որ դուք այնքան խղճուկ եք, դուք մի հատ հլը Սիրիայից ու Թուրքիայից ու Իրանից ու Իսրայելից նա ձեր վրա նայեք, դուք խամաճիկներ եք, լյուբո երկիր ձեր վրա որ նայում ա, իր թքելը գալիս ա, որովհետև ադնի սլաբակի, հասկանում եք, սլաբ ես վինո, ադնի սլաբակի, մեկդ մյուսից յետի մեկ, ոչինչ չասող բաներ եք, ձեր գեղամեջի մասշտաբով ինչ որ բան կարող ան նշանակում, բան մեկը տենց, բայց այն ինչ որ տարածաշրջանում կատարվում ա, մեր գլխին ա ջարդվելու, որտեվ մի սովորաբար ջարդվում ա նրա գլխին, ով ի ես լաբա ես վինո, դուք դրա այդ աղերս չունեք, որ չոլկով ուսապարկը է, ոչ էլ նայեք այդ անասունները, Արծիկ Մինասյանի վրա դպաշլայնի ուսապարկերը, դե Արցիկ Մինասյանի կուսակցությունը լասմեր իրանք ուսապարկերի հետ պետք աշխատեն, իրանց հետ աշխատանք են տանելու, համոզեն, որ իրանք դառնան չգիտեմ ինչ, ես կոմ են կոմ, դտող իրանք համոզեն, ես գտնում եմ, որ թուրքի հետ ես խոսալու չունեմ, թուրքի գործակալի հետ ես խոսալու չունեմ, համոզելի չունեմ, ապացուցելու չունեմ, մենակ ռազմական տրիբունալ պետք է նստեցնեմ, ու այդ ըլդելու է, ու այդ չի անցնելու, թուրքական օրակարգը Հայաստանում չի անցնելու, թուրքական օրակարգը մտավ Հայաստան, Հայաստան չի լինելու, Էրմենիստանը չի լինելու, այդ ոնց որ Արևմտյան Հայաստան, Արևմտյան Էրմենիստան չի կոչվում, այլ տարօրինակ անուններ ունի, Անատոլիայա կոչվում, և պատմությունը փոխում է նույնիսկ բրիտանական թանգարանում, հա ոնց որ չկանք, չենք էլ եղել այնտեղ, այդ նույն ձևի Արևելյան Հայաստանն առնել, ու դուք ինքդ մտածեք, որ Արևելյան Հայաստան, Արևմտյան ավելի ազդիզ Հայաստանը, no, the other way around, այդ վեց եկավիլայետները ամբողջ հայոց պատմությունը հիմա հիշող չկա, եթե այդ պատմությունը ջնջեն, ես էլ կջնջեն, Էրմենիստանը չի լինելու, ուրիշ բան ալնելու, ինքը կոչվում է Արևմտյան Ադրբեջան, ու իրանք համակարգված են աշխատում, այսինքն Ադրբեջանը Թուրքիան միասին, Հայաստանը դարձում են Արևմտյան Ադրբեջան, աչքը դնում են Իրանի հյուսիսի վրա, ընդհուպ մինչև Թավրիզ, և ասում են այդ ամբողջ Ադրբեջանը, այդ ամբողջ Թուրքիա պետք է դառնա, Էրդողանի երազատ կարմիր խնձորը, որը դելա գողացել բյուզանդական թագավորի յետի մանասունը, ու վաբշե իրա մուսուլման եղբայրների գաղափարախոսության հետ աղերս չունինք, ուղղափար քրիստոնեության միստիցիզմներից մեկն է, այդքան իզվրաշենյեց է եթիմ շունը, ես երբի պատասխանը չգիտեմ, բայց իրանք 100% գնալու են, ու ես չեմ կարծում, որ բանը հասնելու է ընտրությունների, այս սաղ, այս տրուկաչությունը, որ անում են, այս ձևերը, այս իբր իրանք օրակ ինչ գրզոն, ուզում ընտրությունների մասնակցի, ինչ որ չգիտեմ ինչ, ադրբեջանական բենզինի թիվ մեկ սիրահարը, սենց էլի գրզոն, սենց իրան տենց երևի տենց թվում ա, իրան առավոտները արթնանում ա, տենց իրա տանը բասեին կա, մեջը ադրբեջանի բենզինը, տենց միան լողանում այդ բենզինի մեջ, սենց խմում ա, ադրբեջանական բենզինից կոֆե, ադրբեջանական բենզինի ժուդողանժ, ադրբեջանական բենզինի չգիտեմ ջերմուկ, բջնի, ու տենց նոր ինքը գնում ա գործ, եթիմի մեկն այդ, եթիմները սաղ անցողիկ են, չի անցնելու, այդ չի, մենք ժեխը չենք, ոտև տեսնում եմ ստատուսները գրում, ասում եք մենք ես ենք մենք, ես ա ժեխը, նո, բոլորն էլ ժեխ ունեն, բոլորի մոտ ժեխեր կա, այս էդ մենք չենք, 100% մենք չենք, սրանք ուզում են մենք բնաջնջվենք, իրանք ստեղծեն այդ Թուրանը, իրանք Թավրիզում կոնկրետ աշխատանքներ են անում, ինչ է անում Իրանը այդ դեպքում, Իրանը պատրաստում ընտրությունների այնպես, որ ռազմական գործիչ գեներալ գա իշխանության, ընդ որում ոչ միայն շիիտական հոգևոր արժեքների կրող, այլ նաև զրադաշտական հին արիական պարսկական արժեքների կրող մեկը, ընդև պահապանների կորպուսը դաբրում տվել է այդ մարդուն, եթե մեկը դառնում է Նիկոլական, ինքը Սասունցիչի ու Մշեցիչի, մի հավատացեք, Սասունցին ու Մշեցին չի կարող Նիկոլական լինի,
այդ եթիմները, ատենց երևի լսել են, մշեցի կամ չգիտեմ ինչ, ուտենց իրանց անուններ են դնում, բայց իրանք մշեցի չեր ու Սասունցի չեր, չի կա տենց բան, Սասունցին Նիկոլական է լինի, no way, ու սենց Արցախը ծախածել նես, Սյունիքը հանձնելու ծել նես, Սասունցին հելնի ասի, հա բան, տենց Նիկոլ բան, նա, չկրված մարդուն, բանի տեղ չի դնում, ոչ Սասունցին, ոչ էլ մշեցին, վապշե բարի տեղ չի դնում, որտև ինչու են ետու, Ամպես որ ոչ միայն վհատելու չէ, այլ իրանք 100% գնացական են, չի գիտեմ, այդ անվանեք իմ ինտուիցիան անվանեք, չի գիտեմ ինչ ուզում եք անվանեք, բայց ես հուսահատվելու չունեմ, ես գիտեմ բոքսից, որ միշտ ինչքան էլ լինեն ռաունդների քանակը, միշտ հաղթում են, ով ամենադիմացկունն է, ու դրա համար ուժ ու էներգիան անսպառ պետք է լինի։ Երբ որ ձեզ հուսահատացնում են, այդ նրա համար է, որ ձեր ուժը, էներգիան ամբողջովին կասեցվի։ Ֆիքսեցինք, որ կան կուսակցություններ, որ դավաճան են, ֆիքսեցինք, որ գնում են, բանակցում են եթիմի հետ, բենզինի սիրահարեն, փողի սիրահարեն, իրանց տամոքսից են կոմ աշխարհ չունեն, վսյո, գցում ենք իրանց զիբիլ վեդրոն, անցնում ենք ավելի արժանավորների։ Կանգնում ենք մեր հավատքի, մեր իսկական բանակի կողքը, Արտակ Դավթյանը իսկական բանակ չի։ Իրանց ասում ենք դա, ասում ենք թքեմ պագոններիդ, թքեմ հերեսիդ, դու աննամուս ես, դու եթիմ ես, ես դիմոկրատիա ես, սիրուն ես, ինձ ասում ես իրան ինքը ինչ է, Սատանին պտի ասես ինքը ինչ է, իրան անունը պտի տաշ չէ, որ էքսորցիզմը լինի, իրանց թվում է, իրան գենի են ինչ-որ, էլի մեզ հուսահատացրին, իրանք իրանց ինչ-որ խաղերը, ըհը, գենշտաբը զգաստ կանգնես դասալիկ Աննասունի դեմը, պատկերացրեք Պարսկաստանում այդպես բաներ ներ կամ Թուրքիայում կամ Իսրայելում, դասալիկի առաջ, կանգնել գեշտաբի սպայական անձնակազմի, խոսքի ցախալը, կանգնել միացնես եթիմի առաջ, եթիմ, ինչ է, էլի, այն մեկը սիրուն չէ, մի հաչա դրա վրա, դու հաստատ իրանի սիրուն ես, ժորջ ջան, ինձ որ գրում եք երբ, ես երբ, երբ իմանամ երբ, որտեղից իմանամ երբ, քնար ջան, ես չգիտեմ երբ, բայց ես գիտեմ, որ ժեղը չի հաղթում, այդ մեկը 100% գիտեմ, Ես գիտեմ, որ մեր պետականությունը 30 տարեկան, այնքան կա, որ ինքը կարա ամրապնդվի, 100%։ Մենք չգիտենք, չէ, այս սրանք ովքեր են, ինչ ձև են, ինչ ռոժներ են, էքզորցիզմի մեջ հարցնում են, Սատանի հետ տանում են այդ բանավեճը, մինչև Սատանը բացահայտվի, ասում են, չէ, ասում են, անունը տասա, ով ես դու։ Ինք ասումա, ես բարեպաշ ժողովրդավար թապանցիկ բա ձերքերով ինքնաբուխ, ասում ես չէ, ստում ես Սատանը, որն ակո իրական դեմքը, որն ակո իրական դեմքը, աղոթում ես, ատանց մերոնը շպրտում ես էրեսին, խաչիցուս ես տալ, շուրագալի ասում ես դավաճան, մարդասպան, աննասուն, աննամուս, եթիմ, հայվան, գեներալի դեպքում պագոններս չմրթած կցած, աննամուս, ազգս վաճառած, ադրբեջանական բենզինի համար հոգիս տվող, եթիմի ծնունդ եմ, պետք է այնքան անես, հելի խոսա, այնքան խփես, հելի խոսա, որ իմանաս ով է, ու պետք է պաշտպանվես դրանից արդեն, հո հաջորդ սերունդները պետք է պաշտպանվեն այդ երևույթից, կա արչևում այդ աստիճանի նվիրում, ես չեմ կարծում արչևում, չկա նման նվիրում, ես կամ, դուք կաք, դա նվիրում է, Պաշտոնը կարևոր չի, կոստյումն է, որ պիտի մարդուն զարդարը, մենք, որ կանք ու այսքան ոչ միայն դիմադրում ենք, այլ իրանց տեղը ցույց ենք տալիս, այդ եկա բանը, թող ԲՀԿ-ն նստի մտածի, թող ԼՀԿ-ն նստի մտածի, ով ինչ ուզումա, ով ոնց ուզումա, թող նստի, կա, պասիշենի էլ կա, այդ մարդիկ էլ կան, գեներալներ էլ կան, ամեն ինչ էլ կա, Ես չեմ կարծում, որ լավ մարդիկ վերջացել են ու լավ գործերը վերջացել են, ես դրան չեմ հավատում, ես պարզապես դա չեմ ընդունում, ես չեմ գտնում, որ մենք ժեղ ենք, որ մենք գրզո ենք, որ վսյո չարը հաղթեց հելանք տներով, չարը չի հաղթելու, մենք ենք հաղթելու ու մինչև վերջ ենք հաղթելու, այդքանը, Եթե վաղ լայվ չանում, չասեք ինչ լայվ չարեցիր բան, ես ոչ հուսահատ եմ ոչ բան, պրոստ է ենքան բաներ եմ բացատրել անցած երկու տարիների ընթացքում, որ այսօր են կատարվում այդ երևույթները, գեոքաղաքական վերլուծական է օրինակ անցած տարի արել, որ անցած տարի մի տեսակ տենց մարդիկ ասում են ինչ այս բաները խոսում, իսկ այսօր սես պոլնես ու հասկանում են ինչի է խոսում, որտև այդ բախում արդեն տեսնում եք ակներևը,
ԱՄՆ Չինաստան, ԱՄՆ Ռուսաստանի Դաշնություն, Բրիտանիայի Գեշտաբ, որը Ռուսաստանի Դաշնությանը անվանում է իր թիվ 1 հակառակորդը թշնամին, բացի բաց համագործակցում է Թուրքիայի հետ, ճնշելով Եվրոմիությանը, որ վերջինս սանկցիաներ չգործադրի, տնտեսական առաջընթացի դեպքում Թուրքիայի ամենաակտիվ դերը կատարում նույն Բրիտանիան, ինչպես նաև Գերմանիայի ռազմաարդյունաբերական կոմպլեքսը, բայց միևնույն է։ Okay? Ոչ մեկ իր զենքը բոքսի ասած ոչ մի պերչատկեքը չենք անում, այլ ձեռքերը վայր չենք դնում մեկ, երկրորդը թշնամուն մեջքով շուրջ ես գալիս, միշտ աչքերը տեսած մեջ ու այս բրուսկները միշտ պահես, մի բան ասես տխկցնում ես երեսին, ասում ես դու դավաճան ես, դու հողը վաճառած ես, դու թուրքի վաստը խփում ես, դախ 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 դախ, բայց խփես խփես անասում ես սատկի էլի, չէ Ֆրեդի, չկան դու քեզնից գում եք նս այդ տղա ալման Над байбаяса. Фекаратимо лабро, фекемо на перпато, на пиено сто сголео, на масено грамата, грамата шпу дармата, то се ота прагмата. О май гад. Дез махтумам, шад лав, шад бари гишеш. Эд ет химнерим бани тэх ми дрэк, асэк ов инчэн. Ով ոնց են, գրզոյի վրա խժում ենք, Արմես Ալեքսյանի վրա խժում ենք, ոչմ էդ կեկելի շոուները, կոկոլի շոուն, սա ոչմ, պապու արտակնոց, պրիչոմ իրանց մոտ ըտենց ջուրը չենք հաշում, էդ մայք մուսի վրա կեղտը կեղտի վրա է անգնում, բան, ուտենց իրար հետ ըտենց ինչ ըտենց կեղտի օրգեա էլ իրանց մոտ արտակնոցային, լոջորին ոչ վերաբերվելու դրան, այնպես որ, լավ եղեք, շատ լավ եղեք, աստված մեր հետա, ես իրա ցավը տանեմ ձերնել հետը, պաչիկներ հաջողություն,